քննարկում ենք հարց համար 36-ը Հայաստանի Հանրապետության կառավարության 2020 թվականի մարտի 25-ի համար 355 լրավորման մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին հարցազեկուցող Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյան, համեցեք Վահան Քերոբյան։ Մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, հիշեցնեմ, որ այս ծրագիրը մեր նախարարության եւ կարծում եմ դուք եք ասել կառավարության գլխավոր տնտեսական ծրագրերից մեկն է, տնտեսական արդիականացման ծրագիրը, որը ուղղված է մեր ընկերությունների արտադրողականությունը, աշխատանքի արտադրողականությունը բարձրացնելուն։ Այս ծրագրի ներքո հակիրճ ներկայացնեմ, թե ինչ արդյունքներ ունենք այսօր, մոտավորապես 1.5 տարվա աշխատանքից հետո, ծրագրի աշխատանքից հետո մենք ունենք 3590 ընկերություն, ովքեր օգտվել են այս ծրագրից եւ թարմացրել են իրենց սարքավորումները, հոսքագծերը, գործարանները, տեխնիկան եւ 207 միլիարդ դրամի, որը ըստ էության 500 միլիոն դոլարից ավելի մեծ գումար է կազմում։ Մեր կարծիքով սա շատ մեծ ինտերվենցիա է մեր ընկերությունների աշխատանքում, որպեսզի օգնենք աշխատանքի արտադրողականությունը բարձրացնել։ Այս պայմանագրությամբ, ասենք, ծավալի մոտավորապես 45%-ը վերցրել է իր վրա մշակող արդյունաբերությունը, շինարարությունում ունենք 47 միլիարդի ներդրումներ եւ առողջապահության ոլորտի ընկերություններն են բավականին արագ թարմացնում իրենց սարքավորումները եւ այլն։ Ծրագրի մյուս բաղադրիչը, այսինքն աշխատանքի արտադրողականությանը ուղղված մեր մյուս բաղադրիչը, ուղղված է օտարերկրյա բարձրակարգ մասնագետների ներգրավմանը եւ այս պայմանությամբ մենք ունենք 28 ընկերություն եւ 367 մասնագետ։ Հիշեցնեմ, որ այս ծրագրի ներքո մենք սուբսիդավորում ենք աշխատավարձի 3 տարվա աշխատավարձի 20, 50 կամ 70%-ը։ Հիմա մենք ավելացնենք երրորդ բաղադրիչը, որը ուղղված է ընկերությունների թվայնացմանը։ Այսօր Հայաստանում ընկերությունների 90%-ից ավելին թվային առումով հասուն չի, եւ մենք այս գործիքով փորձում ենք ընկերություններին օգնել թվային դառնալ, թվային ընկերություններ, այսինքն արդիականացնել իրենց process-ները, թվայնացնել իրենց process-ները։ Ծրագրի ներքո կա 3 բաղադրիչ, այսինքն մենք առաջին հերթին տրամադրում ենք խորհրդատվության համար սուբսիդավորվող վարկ կամ բանկերի միջոցով, որպեսզի ընկերությունները այս թվայնացման գործընթացի ընթացքում նախ ձեռք բերեն որակյալ խորհրդատվություն։ Երկրորդը, բում թվայնացման process-ի համար սուբսիդավորում ենք էլի թվայնացման ներդրումները եւ էլի սուբսիդավորվող վարկի տեսքով, եւ երրորդը, որը մեր կարծիքով ամենահետաքրքիրն է, դա հաջողության պարագայում, այսինքն երբ որ ընկերությունները արդյունագրում են 2 արդյունք միանգամից, ներդրում են որակի կառավարման եւ թվայնացման ստանդարտներ եւ ստանում են այդ ստանդարտները, դա մի հաջողությունն է, իսկ մյուս հաջողությունը դա արտահանման դիվերսիֆիկացիայի ուղղությամբ հաջողությունն է, եւ այս երկու հաջողությունների պարագայում մենք իրենց խորհրդատվության համար տրամադրված գումարի վարկի կեսը դրամաշնանի տեսքով հետ ենք փոխանցում, որպես, այսպես ասենք, շնորհակալություն իրենց հաջող անցկացրած գործընթացի համար։ Այս ընթանարարում կան նաև մի շարք այլ փոփոխություններ արդեն գործող բաղադրիչներին, որը ուղղված է նրան, որպեսզի ծրագիրը ավելի սահուն աշխատի։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, հարգելի գործընկեր, սա գործընկերներ, սա տնտեսության արդիականացման ծրագիրն է, որը մեր աշխատանքային կամ ժողովրդի լեզվով ասած ավելի շատ գիտենք որպես լիզինգի ծրագիր։ Եվ այս ծրագիրը ուզում եմ հիշեցնել, որը հետագայում ցույց տվեց իր շատ արդյունավետությունը, մենք կայացրինք COVID-ի շրջանում 2020 թվականի մարտին, երբ որ տնտեսությունը կանգնել էր եւ մենք մտածում ենք, թե ինչ կարող ենք անել, որ տնտեսության այդ շրջանը, COVID-ի շրջանը օգտագործենք ռազմավարական ներդրումների և ապագա օգուտների համար, եւ այն ժամանակ մենք կայացրինք հետեւյալ որոշումը, ասցինք, որ եթե ընկերությունը իր համար նոր չօգտագործած ժամանակակից սարքեր սարքավորումներ է ձեռք բերում եւ դիմում է վարկի համար, մենք տարբեր տոկոսներով վարկի սուբսիդավորում ենք իրականացնում, այստեղ ուրիշ գործիք չունենք, չէ՞, մենակ վարկի սուբսիդավորում։
երաշխիք վարկի սուբսիդավորում եւ այլը։ Հետագայում մենք սկզբից մշակող արդյունաբերություններ, հետագայում նաեւ մի շարք ոլորտներ ներառեցինք շինարարությունը, առողջապահությունը եւ երբ որ դուք հիմա հարաբերությունում օրինակ տեսնում եք երթևեկող եւ շինհարապարակներում բեռնատարներ, շինարարական տեխնիկա, որ նախկինում չէիք տեսել Հայաստանի Հանրապետությունում, դա այս ծրագրի գործունեության արդյունքն է եւ հիմա այո մենք կարող ենք տեսնել, որ ամենուր այդ նոր ժամանակակից բարձր որակի շինարարական տեխնիկաները տեսանելի են։ Դրանից հետո մենք ավելացրեցինք եւս մեկ բաղադրիչ, որտեղ մենք օգնում ենք ընկերություններին հրավիրել բարձրակարգ մասնագետներ եւ հիմա ահա երրորդ բաղադրիչը ավելացնում ենք, ասում ենք նույն բանաձևով կոնկրետ ընկերություններին թվայնացման եւ կառավարման համակարգերի ներդրման եւ արդյունավետության բարձրացման դեպքում ավելացնելով նաեւ յետ վճարի բաղադրիչ, երբ որ բովանդակային ծրագիր է ներդրվում, այսինքն ծախսի որոշակի մասը կվերադարձվի ընկերություններին։ Կարծում եմ շատ օգտակար ծրագիր է, համեմատ դեպս շատ հաճելի է, տեսեք 2020 թվականի մարտի 26-ին այս որոշումը կայացրել են եւ այս ծրագիրը շարունակաբար օգտներ է բերում Հայաստանի Հանրապետությանը եւ պիտի ասել, տեսեք մենք ասում ենք շինարարության բումը, շինարարության բումը, շինարարության բումը այդ թվում էս որոշման արդյունքում է տեղի ունեցել։ Այդ թվում կառավարության մեկ այլ կայացրած որոշման, հիշում եք, երբ որ մենք սկսեցինք եկամտային հարկի վերադարձի գոտիավորում ժամկետային սահմանել, այս երկու որոշումները իրար հետ սիներգիա ձևավորեցին եւ մենք ստացանք շատ էական տնտեսական էֆեկտ։ Համեցեք բանկերով։ Երկու թիվ ուղակի ասեմ նաև, առաջինը պետք է ասեմ, որ այս մեր ծրագիրը իրականում փոխաշխատող ծրագիր է, այսինքն ֆիսկալ տեսանկյունից մենք վերլուծել ենք այն ընկերությունների պահվածքը, որը ովքեր օգտվել են այս ծրագրից, եւ տեսել ենք, որ իրենք 2023 թվականի առաջի 9 ամիսներին 32%-ով ավել հարկ են վճարել, քան մյուս ընկերությունները, իսկ 32%-ով ավելի հարկ են վճարել, քան 22 թվականին են վճարել, այն դեպքում, երբ որ մյուս ընկերությունները ընդամենը 15%-ով են ավել վճարել, այդ ավել վճարած հարկը ավելին է, քան մեր կողմից այս վարկերի սուբսիդավորման ամբողջ գումարը, այսինքն մենք ընկերություններում ներդնում ենք X, իրենք ավել վճարած հարկերի տեսքով հետ են վերադարձում X եւ մի բան ավել։ Դե սա հարստացիր եւ հարստացրու բանաձևի շատ գործնական օրինակ է, որը կառավարությունը եւ մասնավոր հատվածը իրար հետ անում են։ Եվ մեկ էլ ուզում եմ հիշեցնել, որ մեր նախնական հաշվարկներով աշխատանքի արտադրողականությունը Հայաստանի Հանրապետությունում 23 թվականին կազմի մոտավորապես $9.8 մի մարդու 1 ժամվա ստեղծած ՀՆԱ-ի հաշվարկով, եւ մեր կառավարության թիրախը 26 թվականին դա հասցնել $12 է, կարծում եմ, որ այս թիրախը ավելի շուտ, քան 26 թվականը մենք կխոցենք։ Համոզեք։ Վարչապետ, քանի որ անդրադարձակ այդ հարցին ավելացնեմ, որովհետև դա էլ է շատ կարևոր, այս ծրագիրը ունի հարակից էլի էֆեկտներ, որի մասին մենք կարծում եմ լավ կլինի, որ արձանագրենք։ Նախ ինքը էներգախնայողության մանդատ ունի եւ մինչ օրս այդ մանդատը պահպանվում է, որովհետեւ այն սարքավորումները, որ ներմուծվում են լիզինգով, ակնհայտորեն փոխարինում են այն սարքավորումների, որոնք էներգախնայողության տեսանկյունից ուղղակի անթույլատրելի են իրանց ստանդարտներով։ Երկրորդը՝ գիտելիքի իմաստով, որովհետև այդ սարքավորումները, որ ներմուծվել են լիզինգով, պահանջարկ են ձևավորել այլ գիտելիքի տնտեսավարողների համար, եւ ես կարծում եմ մենք բացի ֆիսկալ էֆեկտներից ստեղել էֆեկտներ ունենք, որովհետեւ այն մարդիկ, որոնք նախկին տրակտորն էին շահագործում եւ ներկա տրակտորը առնվազն մկու մասով, մենք ուրիշ ստանդարտների խնդիր ենք հասցեագրել եւ կարծում եմ լուծել։ Կարծում եմ կարող ենք մեկ ուրիշ էֆեկտի մասին էլ խոսել, որը չգիտեմ ինչքան ուղղակի եւ ինչքան անուղղակի, բայց որևէ կապ ունի մեր քննարկող հարցի հետ։ Հարգելի գործընկերներ, հրապարակվել է 2020 ամփոփվել է, ավելի ճիշտ 2023 թվականի դեկտեմբերին Հայաստանում
գրանցված եւ եկամտային հարկով ապահովված աշխատատեղերի թիվը եւ մենք ըստ էության ունենք աշխատատեղերի նոր պատմական ռեկորդ Հայաստանի Հանրապետությունում, ընդ որում որոշ մանրամասներ կան, որը հետաքրքիր է կարծում եմ։ Նախ 2023 թվականի դեկտեմբերին աշխատատեղերի թիվը կազմել է 741726, որը 2018 թվականի մայիսի նկատմամբ ավել է 193737-ով, այսինքն 2018 թվականի մայիսից ի վեր Հայաստանի Հանրապետությունում բացվել է 193737 աշխատատեղ։ Կարևոր է արձանագրել, որ 2023 թվականի դեկտեմբերի ցուցանիշը 2022 թվականի դեկտեմբերի ցուցանիշից ավել է 37306-ով կամ 5.3%-ով։ Կարևոր է աշխատավարձի ֆոնդի ցուցանիշը 2023 թվականին դեկտեմբերին աշխատավարձի ֆոնդը, այսինքն բոլոր աշխատավարձերը միասին վերցրած, կազմել են 264.188 միլիոն դրամ, որը 2018 թվականի նկատմամբ ավել է 167.501 միլիոն դոլարով կամ 173%-ով։ Այսինքն համախառն աշխատավարձը 173%-ով 2018 թվականի մայիսից ի վեր ավելացել է, իսկ նախորդ տարվա դեկտեմբերից ի վեր 13.3%-ով կամ 31 միլիարդ դրամով։ Այսինքն սա էլ շատ կարևոր է արձանագրելու համար գնաճի եւ աշխատավարձերի աճի հարաբերակցությունը։ Էական եմ համարում նաեւ համեմատել եկամտային հարկի վճարման ցուցանիշները 2023 թվականի դեկտեմբերի եկամտային հարկը կազմել է 52.199 միլիոն դրամ, որը 2018 թվականի մայիսի համեմատ ավել է 28.35 միլիոն դրամով։ Սա այն էֆեկտն է, հիշում եք, երբ որ մենք նվազեցրել ենք եկամտային հարկի դրույքաչափը, բայց կրկնակից ավել եկամտային հարկ ենք հավաքել։ Եվ ի վերջո կարծում եմ ամենակարևոր ցուցանիշը՝ միջին ամսական աշխատավարձը, մեկ մարդու բաժին հասնող միջին ամսական աշխատավարձը 2023 թվականի դեկտեմբերին կազմել է 356.180 դրամ, որը 2023 թվականի 2018 թվականի մայիսի նկատմամբ ավել է 179.741 դրամով կամ 101.9%-ով։ Այսինքն 2018 թվականի մայիսից ի վեր միջին ամսական աշխատավարձը դրամային ցուցանիշով կրկնապատկվել է, հարգելի գործընկերներ, եւ սա կարևոր արձանագրում է նախորդ տարվա նկատմամբ աճը 25.273 դրամ եւ 7.6%-ով։ Բայց կարծում եմ աշխատատեղերի հետ կապված կա եւս մի կարևոր վիճակագրություն, որը պետք է ընդգծել։ 2018 թվականի դեկտեմբերին միջև 150.000 դրամ վարձատրությամբ աշխատողների թվականակը ընդհանուրի մեջ կազմում էր 60.4%։ Այսինքն սա աշխատավարձային ամենացածր սեգմենտն է, որը 18 թվականի դեկտեմբերին եղել է 60.4%։ 2023 թվականի դեկտեմբերին կազմել է 43.3%։ Այսինքն ավելի քան 17%-ով ցածր աշխատավարձային սեգմենտը նվազել է։ 150-ից 500.000 դրամ աշխատավարձ ստացողները 2018 թվականի դեկտեմբերին եղել են, այսինքն արդեն միջին սեգմենտը 150-ից 500.000-ը եղել է 31.2%, 2023 թվականի դեկտեմբերին արդեն 40.6%, այսինքն շուրջ 9%-ով էստեղ աճում ենք։ Եվ 500.000 եւ ավել աշխատավարձ ստացողների թվականակը 2018 թվականին կազմում էր ընդհանուրի մեջ 8.4%, 2023 թվականի դեկտեմբերին կազմել է 16.1%, այսինքն ըստ էության կրկնապատկվել է։ Եվ
բացարձակ թվերով ուզում եմ մեր բոլորի ուշադրությունը հրավիրեմ հետևյալի վրա, եւ սա մի թիվ է, որը մենք փնտրում ենք նաեւ վերջերս ջերմուկում առողջապահության համապարփակապահպանության հարցի քննարկման ժամանակ Հայաստանում 500 000 եւ ավել աշխատավարձ ստացողների թիվը։ 2018 թվականին 500 000 եւ ավել աշխատավարձ Հայաստանում ստացել է 49239 մարդ, 2023 թվականին 500 000 դրամ եւ ավելի աշխատավարձ ստանում է 119483 մարդ։ Այսինքն մենք 500 000 դրամ եւ ավել աշխատավարձ ստացողների թիվը կրկնապատիկից ավել չափով մեծացել է, ինչը կարծում եմ նաեւ շատ էական ցուցանիշ է։ Բայց ուզում եմ հիշեցնել նաեւ, որ եթե ես ճիշտ եմ հիշում, մեր բյուջետային վերջին քննարկումների ժամանակ մենք արձանագրեցինք նաեւ, որ մեր մոտ իրական աշխատավարձի էական աճը նույնպես տեղի է ունեցել, եւ եթե հիշողությունս ինձ չի դավաճանում, 2022 թվականի արդյունքներով, որովհետև 2022-ը շատ մեծ գնաճային տարի էր նաև եւ մեզ եւ բոլորիս համար, իրական աշխատավարձը Հայաստանի Հանրապետությունում աճել էր 33%-ով, ինչը կարևոր ցուցանիշ է։ Այսինքն սա այն թիվն է, որը մենք գնաճի էֆեկտը մի կողմ ենք դնում եւ տեսնում ենք, թե աշխատավարձը ինչքան աճի, եւ այդ թիվը կազմել է 33%։ Կարծում եմ, սրանք շատ կարևոր ցուցանիշներ են, բայց մյուս կողմից ես սա ուզում եմ արձանագրեն, որ սա մեր 2023 թվականի դեկտեմբերի ցուցանիշներն են, եւ մենք պետք է բոլոր հանրաժեշտ ջանքերը գործադրենք, որպեսզի 2024 թվականի դեկտեմբերի ցուցանիշները լինեն էականորեն ավելի լավը, այսինքն էականորեն էլ մեր նախանշած տնտեսական աճի ցուցանիշների սահմաններում։ Այլ դիտարկումներ կան, համեցեք։ Պարոն վարչապետ, միջին աշխատավարձը ավելի կարևոր ցուցանիշ է մեր հաշվարկներով, էլ պետք է հիշողությանս վստահեմ, մոտավորապես 15% է միջին աշխատավարձը աճել եւ կազմել է մոտավորապես 260 000, կարող է թվերում այդքան էլ ճիշտ չլինեմ, բայց ինչն է կարևոր, որ այս տարի միջին աշխատավարձը բարձրացել է 15%-ով, այն դեպքում, երբ որ գնաճը կազմել է 2%, այսինքն անցած տարվա հետ համեմատած, երբ որ մենք ունենք բարձր աշխատավարձների աճ եւ բարձր գնաճ, հիմա ունենք բարձր աշխատավարձների աճ եւ ցածր գնաճ, ինչը թույլ է տալիս հուսալ, որ աղքատության մակարդակից զգալի կրճատում կունենանք այս տարի։ Ես ուզում եմ էլի կոնկրետ ասել, իմ ցուցանիշը վերաբերվում էր համեմատությունը 2018 թվականի մայիսի նկատմամբ միջին ամսական աշխատավարձը, այսինքն մեկ աշխատողի հաշվով աշխատավարձը աճել է 179741 դրամով, այսինքն 101%-ով, այսինքն 2018 թվականի մայիսի նկատմամբ կրկնապատկվել է, իսկ նախորդ տարվա դեկտեմբերի նկատմամբ 7.6%-ով։ Ակնհայտորեն մեր գնաճը շատ ավելի ցածր է եղել, այսինքն մեն 2023 թվականին աշխատավարձի էական աճը ունեիք մեկնաբանություն։ Համարչապետ, ուղղակի պարոն Քյոփյան դիտարկում է, որպեսզի պարզաբանեմ, մի առանձնահատկություն ունի դեկտեմբերը, կարող է տարվա մնացած ամիսների նկատմամբ ավելի բարձր լինել, որովհետև տարեվերջին ամիս է, բազմաթիվ կազմակերպություններ ինչ որ տարեվերջին պարգի վավճարներ են տալիս, եւ դա միջինի վրա ազդում է, եթե համեմատենք դեկտեմբերը դեկտեմբերի նկատմամբ համեմատել է ճիշտ է միանգամայն, որովհետև նույն երևույթը տեղի ունենում նաեւ նախորդ դեկտեմբերին, բայց այդ տեսանկյունից միջին ասնելու առումով կարող են այդպիսի տարբերություններ առաջանալ, թվերը հնչել են դեկտեմբերի առնչությամբ եւ դրանք իրականությանը համապատասխան։ Այո, գիտեք, միշտ մենք համեմատությունը վերցնում ենք, այսինքն հիմա մենք կարող ենք նաեւ, ես այդ տեղեկանքը իմ ձեռքի տակ է, այսինքն ես հնարավորինս թեթևացրի տվյալները, իմ ձեռքի տակ դեկտեմբերն էլ կան, եւ այդ բոլոր ցուցանիշները այդ տեղեկանքի մեջ կանաչ են, այնպես որ մի քիչ ավել, մի քիչ պակաս, բայց ինչ որ ասվեց, դա փաստ է, եւ հիմա հաջորդ առիթի դեպքում կնայենք նաեւ հրապարակային, կնայենք նաեւ 2023-ի դեկտեմբերի, 2018 թվականի դեկտեմբերի նկատմամբ ոչ մի կասկած չունեմ, որ ելի մոտավորապես 95-ից 100, լավ 90-ից 100%-ի սահմաններում է լինելու, եւ մեծ բան այդտեղ չի փոխվի, կամ եթե նույնիսկ 85 լինի, ելի կարծում եմ, որ գործ ունենք էական թվերի հետ։ Շատ լավ, հարգելի գործընկերներ, այլ դիտարկումներ
եթե չկան, մեր նիշ, օհ, քվեարկության պետք է դնենք։ Հարց համար 36-ը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չունենք, որոշումն ընդունված է, հարգելի գործընկերներ, մեր նիստի վրա կարգ սպառված է, նիստը ավարտված, շնորհակալություն։